Պաջախուց տեղափոխելը որպես կարգապահական դուժի ձև անչափահասների դեպքում չպետք է օրինապահ վարքագիծ ձևավորելու տարբերակ դիտարկել։ Արդարադատության փոխնախարար Արփինե Սարգսյանի խոսքով արդեն ժամանակն է ամբողջությամբ բացառել այս մոտեցումը։ Թե միջազգային կառույցները, թե խոշտանգումների կանխարգելման կոմիտեն ընդգծում են, անչափահասները պաջախցում հայտնվելու, պատիժ կրելու դեպքում կարող են հոգեբանական լուրջ խնդիրների բախվել։ Սա կարող է ոչ բարենպաստ հետևանքներ բերել այդ քաղաքականության իրականացման տեսանկյունից, և եթե օրինակ ընտրվի անձի հետ կապված որոշակի վերասոցիալականացման ուղի քրեակատարողական հիմնարկում, այսպիսի կարգապահական դուժերն ըստ էության կարող են խանգարել գործընթացին և բերել իրենց բացասական հետևանքները։ Արդարադատության նախարարության մշակած նախագծով առաջարկվում է այլ մոտեցումներով անչափահասի մոտ ձևավորել դրական օրինապահ վարքագիծ, հատկապես կարևորելով նրանց հետ հոգեբանական աշխատանքը։ Իսկ կարող է համեմատաբար մեղ մոտեցումը անչափահասների մոտ անպատժելիության մտնոլորտ ձևավորել, երբ տասնօրյա խիստ մեկուսացման բացառումը կարող է թույլատնել զգոնությունը։ Արփինե Սարգսյանը հակադարձում է, ևս երկու կարգապահական տույժ կա՝ նկատողություն և խիստ նկատողություն։ Յուրաքանչյուր կարգապահական տույժ ըստ էության, այսպես ասեմ, հետք է թողնում հետագայում անչափահասի պատժի կրման պրոցեսի վրա, որովհետև վերջ ի վերջո այսպիսի կարգապահական տույժերը կարող են ազդել պատժի կրմից պայմանական վաղաժամկետ ազատման գործընթացի վրա, կամ պատիժն ավելի մեղմ պատրաստեսակով փոխարինելու գործընթացի վրա, ընդհուպ կարող են օրինակ անչափահասին չտրամադրվել կարճատև մեկնումներ այն պարզ պատճառով, որ նա բացասական բնութագրվող դատապարտյալ է։ Քրեակատարողական հիմնարկում այս պահին պատիժը կրում է 7 անչափահաս։ Ի դեպ, այս փոփոխությունը վերաբերում է ոչ միայն դատապարտյալներին, այլև կալանավորվածներին։ Լիլի Դանելյան, Արման Թովմասյան, Լուրեր։